եւ բոլոր արդեն էլ 3 րոպե չի լինի, մի քիչ երկար կզրուցեմ եւ ես որոշել եմ ամեն հաղորդմանը մի հետաքրքիր նյութ գտնել, ոչ միայն աստղաբանությունից, որտեւ ասել եմ ես ոչ միայն աստղաբան եմ, որտեւ մարդիկ հոգնել են, աստղաբաններ շատ են, բոլորն իրենց պրոգնոզները տալիս են, ես պետք է տարբերվեմ։ Ես այդպես եմ որոշել։ Ընտանիքներից, առակներ, հումորներ, անեկդոտներ, կարևոր, Աստվածաշնչից, աղոթքներ, ինչը ես ճիշտը կգտնեմ, դրանից կզրուցենք, որ ժողովրդին ավելի հետաքրքիր, ավելի արդյունավետ է եւ ավելի ուսուցանող է լինելու։ Ու հերիք ա ճղճիմ կեղտոտ վատ բաներ լսել, որտեւ այստեղից ես ոչ մի բացասական բան չեմ խոսելու, ընդհանրապես չեմ խոսում վատը։ Եւ հիմա էլի նորից կզգուշացնեմ, եթե որևիցե մեկին, որևիցե մեկը ինձ չի հավանում, դե հիմա այդպես ով ասեց, որ բոլոր ինձ պետք է սիրեն, մի սիրեք, գնացեք ձեր ամուսիններին, ձեր կանանց սիրեք։ Շատ կոշտ պատասխան իմ կողմից կստանան, որտեւ Սատուրնը խոյում է, որ ինձ թույլատրում է շատ կոշտ ճակատներին շփցնել, որ իրանք ովքեր են իրականում։ Եթե դուք ինձ վիրավորում եք, նեղացնում եք, ես էլ ձեզ կվիրավորեմ, ավելի վատ, ավելի իրական կվիրավորեմ։ Այնպես որ զգուշ եղեք, եթե ինձ ստեղ կտեսնեք, չմտնեք իմ մեջ, որտեւ շատ կոպիտ, շատ կոպիտ, սահմանն անցնող, ես դառնալու եմ դոգը, սկսելու եմ ձեզ իրանց նման խոսել, որտեւ դուք իրանց սիրում եք։ Այդ դրա համար այդպես խոսել։ Էս էլ եմ ինձ իրավունք վերապահում, որ ասում եմ։ Հիմա լսեք ուշադիր։ Ամսի 1-ը, 2-ը մայիսի Լուսինն եղել է կարիճ համաստեղությունը։ Իրենից տալիս է խաբեություն, տալիս է ինքն իրեն խնդիրներ ստեղծել, դե մոգական նշան է կարիճը։ Եվ սեքսուալ առումով այդքան հաճելի շրջան չի, որ վարակներ, ինֆեկցիաներ շատ կլինի։ Աշխատեք ձեզ մի քիչ զուսպ պահեք, որովհետև հիմա մենք գտնում ենք հորդ համաստեղությունում, որ ռեալ շոշափելին է, իմ ամենասիրած նշաններից մեկն է համարվում, եւ հակառակ նշանը կարիճն է, որ խաբեություն, մոգություն, հանցագործություն, կրիմինալ եւ սեռական հարաբերություններ, բայց այլասերվածության։ Մայիսի 6-ից Պլուտոն մոլորակը հետ ընթաց կգնա, որը չցավազրկող վիրաբույժ է համարվում, ու կտևի մինչև հոկտեմբերի համարյա 16-17։ Սա ինչ է իրենից ներկայացնում։ Նախ վերանայում է գնալու այս խմբավորումների ու աշխատեք, հիմնական վտանգը տալիս է ընդերքից։ Որոշ երկրներ երկրաշարժներ կլինեն, փլուզումներ կլինեն, մետրոներից զգուշ եղեք, թունելներից զգուշ եղեք, ուշադիր եղեք, ուշադիր եղեք, զգուշ եղեք, մի թեթև մի բան զգում եք, խուսափեք, դուրս եկեք։ Գնացքներ, մեքենաներ, այդ վթարների մասին ա խոսքս, ինֆեկցիաներ, սնունդ, թունավորվածություն սնունդի հետ կապված, եւ աշխատեք խմբավորումներ չստեղծեք, այդ միտինգներ, ցույցերը, խմբերը չանեք, շատ մարդ չհավաքվեք, որտեղ այդտեղ բախումներ կլինի, որը կազդի ձեր առողջականի վրա, փիս հետևանքներ կլինի, որտեղ ինքը տարին ընդհանրապես հիմա այն շրջանը, որ քանի Մարսը խոյում է, մի քիչ կրակոցներն ու բախումները, խփելը, սպանել, ինքնասպանությունները շատ է։ Զենքը շատ կօգտագործվի, սառը զենքը, դրանք թուրք կեծակին են, դանակ մկրատներն են, ուշադիր եղեք, աշխատեք խուսափեք խմբավորումներից, որ նախ արդյունքը դրական չի լինի, ինչ ինքներդ ուզում եք, երկրորդն էլ բախումները ոչ մի լավ բան չի տալու։ Հիմա այսքանը ձեզ զգուշացրեցի։